Բարև ձեզ հայրենակիցներ, սա Փափուկ Գուշ հաղորդաշարն է։ Այսօր իմ հյուրն է հրապարակախոս Հրայր Ուլուբաբյանը։ Պարոն Ուլուբաբյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Եվ այսպիսի մի պահ, վերջերս ես մի հարցազրույց ունեցա նույն այս սրահում Սումգայիթի դեպքերի պաստաբան Շապշնիկովայի թորնուհու հետ, որը Շապշնիկովայի արխիվում գտել էր մի քանի արձանագրություններ և ուրեմն հետևյալ կարևոր պահերը ֆիքսվեցին մեր հարցազրույցի ժամանակ. Առաջինը, որ Շապշնիկովան ֆիքսել էր, որ դա ոչ թե խուլիգանական արարք էր, այլ դա ազգային հողի վրա, ատելության հողի վրա ուրեմն բռնություններ էին ազգության փայերի նկատմամբ, եւ մի երկրորդ կարևոր պահ, որ Ոման Գուլիև տվել էր այդ եւ Շապշնիկովան իր արձանագրություններ մեջ դրա մասին խոսում էր, Ոման Գուլիև վկայել էր, որ անհնար էր, որ մի տեղում, որտեղ պետք է հայերի ջարդ կազմակերպվեր, միաժամանակ իսկույն որտեղից կամայական հավաքվեին 1000 ջարդարար, որպեսի հայերին սկսեն ջարդել, որ դա ավելի քան կազմակերված միջոցառում էր։ Ես գիտեմ, որ եւ օգտվել եմ բազում անգամ Սումգայիթին անդրադառնալիս ձեր հոդվածներից, որ Սումգայիթյան դեպքերի հետաքննության մեջ անմիջապես դուք ներգրավված եք եղել, եւ ուզում եմ հասկանալ, դա ձեր նախաձեռնություններ, ինչու ներգրավեցիք այդ հետաքննության եւ հետազոտման ընթացք, եւ ինչպես անցավ այդ ընթացքը, խնդրում եմ մի փոքր ակնարկ տվեք։ Նախքան Սումգայիթը պետք է ուղղակի մի երկու խոսքով ասեմ, որ Արցախյան շարժումը, որ սկսվել է Հայաստանում կազմակերպիչներից մեկն է եղել Իգոր Մուրադյանի եւ մի խումբ ընկերների հետ։ Այդ մի շաբաթվա մեր պայքարը, որ մինչև այդ էլ ժողովներ, համագումարներ, բան վերջի եւ այդ հանրահավաքներ խաղաղ անցենք կացնում, բայց մեր այդ խաղաղ պայքարին Ադրբեջանը պատասխանեց Սումգայիթով, որը տևեց 4 օր, առաջին օրը նախապատրաստական ժողովրդին ոտի կանգնելու օր էր, երրորդ օրը ուղղակի ակտիվ փողոցներում բանում ջարդ ու փշուր, եւ երրորդ 4-րդ օրերը արդեն տներն էին մտնում, կազմակերպված էր սա։ Հիմա այդ Շապշնիկովայի ասածը դա 30 տարի է այդ մասին խոսում եմ իմ հոդվածներում, բոլոր հոդվածներում գրել եմ, որ դա պետական մակարդակով կազմակերպված եւ նաեւ Մոսկվայի հետ համաձայնեցված ցեղասպանություն էր։ Դա Սովետի օրենսգրքում չկա ցեղասպանության մասին օրենք, միջազգային այդ կոնվենցիան, որ կան, դա պահանջում էր, որ ստորագրելա պետք է նաև իր հիմնարար օրինական բաներում արձանագրի այդ կոնվենցիայի մասին, Սովետում չկար։ Հիմա ես ընդգրկվել եմ այդ բանի մեջ, շարժման մեջ, Սումգայիթի գործի մեջ, հենց առաջին օրերից, որ փախստականները սկսել են, առաջի փախստականները եկել են գրողների միություն, ես կարմավոր որևէ մեկ ինձ առաջադրանք չի տվել, սկսել ենք ընդունել մի քանի հոգով ընկերներով Սամվել Շահմուրադյանի գրասենյակում, ըստ երևույթին իր սենյակում, աշխատասենյակում, եւ կամաց կամաց ընդլայնում էր, ժողովրդը շատանում էին, մի կողմից գալիս էին մարդիկ, որոնք կարող էին պատրաստ էին այդ փախստականներին ընդունելու, տեղավորելու, օգնելու, եւ նրանք էլ մենք երկու տեսակ ցուցակ էին գրում, եւ այդ օգնել ցանկացողների եւ եկածների, որտեղից են աշխատանք, բան որ կարողանանք ինչ-որ ձեւով օգնենք։ Փաստորեն այդպես ընդգրկվեց այդ գործի մեջ, եւ այնքան խորացա, որ փաստորեն ես ստիպած եղա նաեւ պետական հայտարարությունները կեղծ համարելու, ստիպած եղա այսպիսի մի բան կազմել, «Вопросы для получения сведений от беженцев Сумгайта»։ Բազմացրել, տարածել եմ Սումգայիթներից, ստանամ ինֆորմացիա, ամեն մեկը ինչ դիտի, թե բանանի, եւ այդ հավաքածնյութերի հիման վրա, եւ այն զոհվածների հարազատների հետ անմիջական շփումներով, բանով, արկղերով հիմա ինֆորմ ունեմ, նյութեր ունեմ հավաքած, եւ դատավճիռներ, եւ հետաքննության նյութեր, եւ դատախազության նամակներ, որոնք ապացուցում են փաստորեն, որ ազգային պատկանելության համար ա եղել, այն կոնվենցիային լրիվ համապատասխան, եւ մարմնական եւ սպանություններն է, եւ մարմնական վնասվածներ, եւ նաեւ այնպիսի պայմաններ են ստեղծել այդ ցեղասպանության վերաբերյալ կոնվենցիայի երկրորդ հոդվածում 3 կետը, մեկը որ ուղղակի ազգային պատկանելության համար կամ հավատի բանի սպանում են մարդկանց,
Այդ սպանությունները եղել են այդ հիմքի վրա։ Բազմաթիվ հաստատքներ ունեմ, տեղեկանքներ բժշկական, այդ մարդկանց մարմնական ծանր վնասվածքներ հասնել, այդ երկրորդ կետում է այդ կոնվենցիայի, որ ծանր մարմնական վնասվածքներ հասնել։ Եվ երրորդ կետը փաստորեն այնպիսի պայմաններ են այնտեղ ստեղծել, որ ոչ մի հայ այնտեղ չէր մնա։ Նույնիսկ քաղ բյուրոյից եկած ղեկավարները ասում են, «Սա կարգավոր ենք, նորից կվերադառնանք ձեր տները», բոլորը միասին ասում են, «Չէ, մենք ստեղ մնացող չենք»։ Այսինքն այդ ցեղասպանություններ բաց այդ հետագայում ես ուղղակի այդ գործի մեջ ենքան էի խրվել, ենքան գիտեի, որ ստիպված եղա ես իմանալով, որ միութենական այդ հետաքննության խումբը, որ ստեղծել են, քնչական խումբը, որ ստեղծել են, պիտի զբաղվեր, գիտեմ, որ պիտի կեղծեին, պատվերով բազմաթիվ հոդվածներ եմ գրել, թե քնչական խմբի մասին, որ կեղծել են բոլոր օրենքներով, փոշիացնում են այդ դատական պրոցեսները, բան քնչական այդ խմբերը, հանցավոր խմբերը, եթե մի մեծ խումբ զբաղվել է, առանձին էին դատում, առանձին մարդկանց, և ես սկսեցի զբաղվել այդ գործով, և մի խումբ նախ փաստաբանների հավաքեցի, լրագրողների էի հավաքում, մեքենաներ ունեցողների, որպեսզի ինձ շրջաններ գնամ, Սումգայիցների բանի հետ հանդիպեմ։ Մի խոսքով ահագին նյութ էր հավաքված այդ դատական գործերը, որ սկսել են, Սահակյան Ռուբենին ուղարկեցի Սումգայիթ, Ռշտունուն և Շապշնիկովային Մոսկվա, բայց մի երկու օր հետո Մոսկվայից այդ համարյա միաժամանակ էին սկսվել այդ երկու դատական պրոցեսները, Մոսկվայից զանգեցին, ասեցին, որ իմ անհրաժեշտությունը ընդեղ կա, գնացել եմ այդ դատական պրոցեսին, դա 88 թվականի հոկտեմբերի, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներն են, գնացել եմ այնտեղ, կոնկրետ այդ դատական պրոցեսը պարզել, որ նախ գործերը, որ բաշխել են մի շարք գործեր միութենական տարբեր քաղաքներում և Ադրբեջանի որոշ քաղաքներում, բայց քանի որ կար տեղեկություններ, որ փաստորեն, եթե միջազգանը այդ Սովետ Միության այլ քաղաքներում են անցկացնում, նշանակում է չեն վստահում Ադրբեջանի ղեկավարը այդ դատական դատաիրավական կառույցներին, և կոնկրետ այդ գործերից էլ առանձին դատարանների որոշումներ բան ինձ մոտ հավաքված են, բոլոր գործերում երևում է, որ զուտ անձնական ազգային պատկանելության համար կատարվել է հանցագործություններ, որոնք որակվում են ըստ միջազգային կոնվենցիայի ցեղասպանություն, բայց քանի որ Սովետ Միության այդ օրենսգրքում չկար այդ բանի ցեղասպանության համապատասխան օրենք, իսկ Գորբաչովն էլ իր ելույթներից մեկում մի ես օգտագործել եմ այդ իր խոսքը իմ հոդվածներում, ասում է, միութենական ակտերը, միջազգային ակտերը, կոնվենցիաներ, բան, որ խորհրդայի միությունը ստորագրել է, պարտավոր են կատարել նաև հանրապետությունները, դու եթե հանրապետությունները պարտավոր են կատարել, նշանակում է խախտելու դեպքում էլ պատասխանատվություն պիտի կրեն, այսինքն այդ Սումգայիթի գործով ինչքան էլ դատական վճիռները վերջնական համարենք, բան անենք այդ միության սահմաններում, բայց գնահատականը կեղծ էր, ու մի խումբ խուլիգանություն բան վերջախա ազգային պատկանելության համար նշում էին, բայց կոնկրետ որակում չկար ցեղասպանության, ուրեմն իմ հոդվածներում, բազմաթիվ հոդվածներում մոտը սա կարող եմ նույնիսկ վերնագրերով ցույց, որ Սումգայիթը պահանջում է միջազգային դատարան, Հաագայի դատարան, և իմ ասում տարբեր ելույթներում, մամլոասուլիսներում, հոդվածներում բանում այդ ֆիքսված է, փաստերով բերել եմ ապացուցել, որ այնտեղ տեղի է ունեցել ցեղասպանություն, և միութենական այդ քնչական խումբը, որ 180-ից ավել մարդ էր այդ կազմում մտնում էին, 180-ից ավել, իբր թե միության դատախազության, ներքին գործերի նախարարության և անվտանգության ծառայության լավագույն մասնագետները, բայց ես իմ մի հոդվածով Սումգայիթ Սլեցվի պազակազ, այսինքն պատվերով հետաքննություն, այսինքն բոլոր օրենքները խախտված էր այնտեղ, և այդ ապացուցել եմ, ցույց եմ տվել, զոհվածների թիվը, որ ասում էին պաշտոնական հայտնել են 26, ես 30 հոգու անուն ազգանունով ցուցակեմ հրապարակել, և ըստ մահվան վկայականների, որ տալիս ես մի մասը ԶԱԿՍ-ին, մի մասը այդ բժշկաքննական բանի,
այդ տվյալների հիմա վրա ապացուցել որ առնվազն 100 մարդ սպանվել է այդ օրը այդ օրերին այսինքն 100-ից ավել թե ինչքան կարող է 1000-ը չգիտեմ բայց իմ ունեցած տվյալները այդ մահվան վկայականների համարներով որ վերլուծություն եմ արել 100-ից ավել սպանված ա եղել նա ուրեմն այդ Սումգայիթի հարցով եթե պիտի լիներ միջազգային դատարան այդ հարցով մեր 4 ղեկավարներից ոչ մեկը ընդհանրապես այդ հարցը չի բարձրացրել նման մակարդակով այստեղ դիտա ժողովներում բանում որ անհրաժեշտ էր լինում այդ մասին էլ ելույթ ունենալով բան ես ակնկալում եմ որ գոնե մի ինչ որ խումբ հասարակական մտավորականների չգիտեմ գիտնականների մի խումբ կձևավորվի հիմնովին այդ գործով զբաղվելու գուցե կողմնակ ինչ որ ճանապարհ գտնենք միջազգային դատարան դուրս գալու որովհետև սովետը չի արել սովետի փլուզումից հետո էլ փաստորեն այս տարիների ընթացքում մեր երկրի ղեկավարները ոչինչ չեն արել իսկ Ադրբեջանը շարունակել է այդ հանցավոր գործունեությունը գիտենք որ 88 թվականի Սումգայիթից հետո 89-ին Կիրովաբադում Գանձակում եղավ 89 նոյեմբեր արդեն Կիրովաբադ 89-ի հա նոյեմբերի հիշում եմ լավ ես չեմ ուզում մանրամասների մեջ մտնեմ այստեղ նոյեմբերին այստեղ նիստեր տեղի ունենում ազգ գերագույն խորհրդի եւ ընդհատեցին Մանուչարյանը բանը հայտարարեցին Կիրովաբադում ջարդա գնում 90 թվականին Բաքվում կոտորած էլի մի շափատ եւ միության ղեկավարությունը ուղղակի սпасում էր ինչո՞ւ իրենց այդ սпасողականը այն բանի համար էր որպեսզի ժողովրդին այնքան սարսափեցնեն այնպիսի վիճակի մեջ գցեն որ այլ վերադառնալու ոչ մեկը ցանկություն չունենա Ադրբեջանին ես որ սկսեմ այդ ուղությամբ տարածվել Ադրբեջանին եւ Թուրքիան միասին հարկավոր է Հայաստանն առանց հայերի այդ ցեղասպանությունը Սումգայիթի որ նայում ենք, տեսնում ենք, որ դա պատահական ինչ-որ մի բան չի կամ առանձին դեպք չի։ Եթե 88-ի, 89-ի, 90-ի, 1988-89-ը դրանք վերցնենք, մի քիչ հետ գնանք, տեսնում ենք, որ Ադրբեջանը իր ստեղծման պահից 1918 թվականից Բաքվում կոտորած ա եղել, ստեղծել են այդ պետությունը։ Ո՞վ է կոտորել։ Թուրքիան մտել է այդ կոտորած կազմակերպել եւ ստեղծել մուսավաթական այդ հանրապետությունը, թուրքական երկրորդ հանրապետությունը։ Եվ դա պարզվում է, որ մեծ ծրագրի առանձին խնդիրներ են։ Թուրքիան արևմտյան Հայաստանում կոտորելով այնտեղ վերջացրել անցել է արևելյան Հայաստան։ Այդ մասին հայրս եւ հոդվածունի գրած է անկախության մեր տարիներին տպագրված եւ նաեւ իր արցախյան գոյապայքարում է գրել, մանրամասը գրված է, ինչ է կատարվել այդ ժամանակ 18 թվականին այն բանի մի դիտաժողովում կոնկրետ քննարկելուց թուրք ղեկավարը հայ ղեկավարին ասում է մենք մեծ ծրագիր ունենք, մենք պետք է գնանք դեպի արևելք, մեր արյունը, մեր հավատքը բանը այնտեղ է, եւ դուք մեր ճանապարհի վրա եք կանգնած, դուք պետք է մեզ ճանապարհ տաք։ Այդ իրանց համար այդ ճանապարհ տալը կամ պետք է իրոք տարածքն ազատեն, կամ էլ պետք է կոտորեն։ Չեղասպանություն իրականացնեն։ Ուրեմն այդ ծրագիրը իրականացվում էր արդեն Ադրբեջանի ստեղծման պահից սկսած, 20 թվականին էլ Շուշիում կոտորած կազմակերպեցին։ Եվ դրանից հետո ամբողջ այդ սովետական 70 տարիների ընթացքում խողարկված ցեղասպանություն։ Հա, անընդհատ այդ ծրագրեր մշակած Արցախը հայաթափում էին։ Նախիջևանը հայաթափեցին, հաջողվեց։ Հայրս կոնկրետ իր հոդված բանում գրքում ցեղաբանոց Արցախյան գոյապայքարում մի շատ կարևոր փաստ է գրում ներկայացնում, որը պիտի հաշվի առնեն այսօրվա քաղաքական գործիչները, պետական Ադրբեջանի Թուրքիայի հետ այդ բանակցությունները վարողները, էլի 53 թվականին Ստալինի մահից հետո եղել է Ադրբեջանի կոմկոմսի առաջի քարտուղարի դատական դատը։ Եվ այդ դատական նիստին հայրս մասնակցել է, Բագրատ Ուլուբաբյանը մասնակցել է, եւ այդ դատարանի դատավորի եւ դատախազի Խաչաձև հարցադրումների բանի արդյունքում պարզվում է որ առաջի այդ կոնկուրսի առաջի քարտուղարի Ստալինի եւ Բերիայի միջև
պայմանավորվածությունը եղել Հայաստանում կազմակերպել արտագաղթ, բռնագաղթ, միլիոնից պակասեցնեն բնակության թիվը եւ Հայաստանը կազմալուծեն։ Դե հիմա եթե հաշվի ենք առնում, որ 21 թվականին այդ բոլշևիկների միջոցով եղավ Ղարաբաղի եւ բանի Նախիջևանի եւ Արևմտյան Հայաստանի հանձնելը, եւ դրանից հետո այդ 53 թվականին պարզապես Ստալինի մահը խափանեց այդ ծրագրի իրականացումը, Հայաստանի վերացման։ Եվ Սովետի վերջին տարիներին էլ, որ փաստորեն Սումգայիթ Բաքուն եղավ, Գորբաչովի կողմնորոշումը արդեն բացահայտ էր, ադրբեջանական կողմնորոշումն ուներ եւ ամեն ինչ անում էր այդ Սումգայիթի Բաքվի հետ բաները, ցեղասպանության հարցերը կոչկեն անցնի գնափով, որպես լուրջ միջազգային բանի չբարձրացնեն։ Եվ այդ 88 թվականի շարժումը եղել է պարզապես Արցախի փրկության կարելի ասել շարժում։ Այո, այսինքն ներերություն, այսինքն անկախ նրանից դուք խաղաղ շարժում կսկսեիք թե ոչ, Ադրբեջանը Սումգայիթ անելու էր։ Ադրբեջանը 88 թվականի փետրվարի 22-ին, այսինքն 20-ին եղավ Ղարաբաղի այդ ազգային ժողով, չէ՞, մարզային բանի դերագույն բաննա, իրենց այդ ժողովը, որ պիտի լիներ, Ադրբեջանի ղեկավարությունը ամեն ինչ արում էր, որ չկայանար այդ ժողովը, նիստ բանը։ Ճանապարհներ էին փակում, դա էլ իրենց մոտ ծրագրավորած բան էր, այդ բոլոր շրջենտրոնների եւ Ստեփանակերտի միջև ճանապարհների մեջ իրանք գյուղեր, քաղաքներ էին կառուցում, որպեսզի այդպիսի դեպքերում կարողանան ճանապարհները փակեն։ Սարու ձորով բանով մարդիկ եկել, հասել են, ապահովել են քանակը, բայց դրանից հետո 21 փետրվարի 21-ին Բաղիրովը գնում է Աղդամ, կազմակերպում այնտեղ, այնպես անում, որ ամսի 22-ին այնտեղից հարձակում են Ասկերանի վրա։ Այդ երկու երիտասարդի սպանությունն էլ ըստ երևույթին կազմակերպած բան էր, որպեսզի իրենց ժողովրդին ոտի հանեն։ Դե Ղարաբաղում այնտեղ երկու երիտասարդ է սպանվել, Բաքվում է եղել եւ միութենական այդ Կատուսևը բանը ամեն ինչ արել են, որպեսզի իրավիճակը այդպես ներկայացնեն։ Բաքվում է եղել Ադրբեջանի, ադրբեջանցիների եւ հայերի միջև Ասկերանի մոտ եւ երկու երիտասարդ ադրբեջանցի ասպանել։ Ու դա եղավ այդ գրգռման ժողովրդին ոտի հանելու ինչ որ միջոց։ Եվ քաչնայս Պողոսյանի հետ, Պողոսյանի եւ այդ Կոնկուսի ընտերի ղեկավարի եւ Կատուսևի գլխավոր, միության գլխավոր դատախազի տեղակալ Կատուսևի միջև պայմանավորվածություն ա եղել։ Այդ լարված իրավիճակում չնշեն այդ երկու սպանվածների ազգությունը, բայց Ադրբեջանի ղեկավարության պահանջով նա հենց այդպես էլ հայտարարել է ամսի 25-ին բան եւ 26-ին հաջորդ օրը սկսվել է Սումգայիթում այդ process-ները։ Հիմա եթե մենք ուզենանք այսօր այդ միջազգային փաստերը կան, կարելի է, ես տարիներ շարունակ անընդհատ նշել եմ, լավ, մեր իրավական դաշտում չկան մարդիկ շահագրգռված, որ եթե իրենք չեն էլ կարող միջազգային իրավաբանների միջոցով պարզեն, միջազգային դատարան ինչ պետք է ներկայացնենք Սումգայիթի Բաքվի ցեղասպանության վերաբերյալ, ինչ փաստաթղթեր են պետք, ես պատրաստ եմ ներկայացնելու կոնկրետ Սումգայիթի մասին այնքան բան ունեմ, որ կարող է վերջելի ամեն հարցի պատասխան տրվի։ Եվ մինչև անվան բան չի եղել, առանձին խմբեր, առանձին անհատներ ելույթներում բանում օգտագործել են մեր երկրի ղեկավարներ, մենք այլևս թույլ չենք տա, բայց էլ թույլ չտալով չես ասում, նա հասկանում է ինչա խոսում, որ ասում է մենք այլևս թույլ չենք տա այսպիսի բան կրկնվի։ Կոնվենցիան, ցեղասպանության մասին կոնվենցիան ունի երկու կարևոր կետեր, այն բացի նրանից, որ որակում է, թե ինչն է ցեղասպանություն, տրահարող էլ ինչն է, որ դատապարտել է երրորդ հոդվածը, կա նաև 8-րդ եւ 9-րդ հոդվածներ, մեկը 8-րդ հոդվածը կանխելու համար ցեղասպանությունը, եթե կան նշաններ, եթե կան ինչ-որ պայմաններ, որ կարող է նման հանցագործություն կատարվի, այդ կողմերից մեկը դիմում է միջազգային դատարան։ 9-րդ հոդվածն էլ այն մասին է, որ եթե տեղի ա ունեցել արդեն այդ ցեղասպանության որակման, որակավորմանը համապատասխան հանցագործություն, ուրեմն էլի դիմում են միջազգային դատարան համապատասխան։ Հիմա որ նշաններ որ կա բոլոր այս մեր անկախության տարիներին, այդ նշանները կար, որ Ադրբեջանը նման բաներ անելու, այն կալչո օպերացիան, որ իրականացրին 91 թվականին Սովետ Միության բանակի հետ միասին Գետաշենի ենթաշրջանի նկատմամբ, հա,
Գետաշեննա, Մարտունաշեննա, դատարկելով Շահումյանը, դատարկելով Եկան, Մարտակերտի մի մասը վերցրած արդեն այդ պատերազմի ժամանակ, սկսեց անցան պատերազմ, էլի Սովետը չնայած փլուզվեց, Ադրբեջանը իր հանցավոր այդ ագրեսիան շարունակում էր։ Ուղղակի իմիջիալոց ասեմ, որ ես ինչ որ կատարվել է Արցախի հետ այս 23 թվականին, այդ 22-23 թվականին այդ բլոկադա կոչվածը, դա էլ միութենական, այն ժամանակ միութենական ղեկավարների բանի բանակի հետ էին ցեղասպանանում, կալցո օպերացիան։ Այստեղ էլ Ռուսաստանի բանակն է եկած այնտեղ խաղապահների անվան տակ, բայց կալցո օպերացիա էին էլի իրականացրել։ Շրջափակել են, ոչ կարողանան դուրս գան, ոչ մտնեն, ոչ կապվեն նա Հայաստանի իրենց հարազատների հետ, այսինքն նույն հանցավոր բանն է։ Հիմա այսքանից հետո ես պիտի ուղղակի սա կարևոր մի բան է, շատ կարևոր փաստա, որ մեր քաղաքական դաշտում, չգիտեմ, մտավորականների մեջ պիտի հայտնի լինի։ Այն Մինսկի խումբը, որ հանցավոր մի խումբ է ստեղծված, որ պիտի այդ Արցախի հարց լուծի, մերոնք ոչ մի անգամ չեն բարձրացրել այդ կազմի վերաբերյալ։ Ռուսաստանն այնտեղ ինչ գործ ունի այդ Մինսկի խմբում։ Ռուսաստանը, որ Սովետ Միության իրավահաջորդն է, նրա առաջ պիտի Հայաստանի կողմից պահանջ դրվեր։ Այսինքն Մինսկի խմբի կազմողների մեջ, բա Ռուսաստանը իրավահաջորդն է Սովետ Միության, որը ստեղծել է 21 թվականին այդ խնդիրը, Արցախի խնդիր, տալով Ադրբեջանին։ Եվ 53 թվականին այդ իմ ասած այդ դատական պրոցեսում պատրաստ էին վերացնելու։ Գորբաչովը շարունակեց էլի հայատյաց իր քաղաքականությունը։ Հիմա այս Պուտինի օրոքել էլի անընդհատ այդ հայատյաց քաղաքականությունը տեսանելի է։ Բացահայտ է։ Եվ այսքանից հետո ուշքի չգալ գնալ էլի Ռուսաստանը, որը որ կողմից էլ մոտենում եմ, դառնում են մեր թշնամին, Ռուսաստանի իշխանությունը, Պուտինի իշխանությունը մեր թշնամին է դառնում։ Բա Մինսկի խմբի մեջ ինչ գործ ուներ, ինչ են ուզում լուծեն։ Իսկ Մինսկի խմբի մյուս պետությունները արդյոք շահագրգռված էին հարցը արդար լուծելու։ Պարզվում է, որ չէ, մեր իշխանությունների արդյոք պայմաններ են դրել հենց սկզբից ստեղծվելը Մինսկի խմբը 92-93 թվականին, որ ստեղծվելա, մեր ղեկավարության առաջ երկու կարևոր պայման են դրել, որը փակուղի են մցրել, որով փակուղի են մցրել Արցախի հարցը։ Մի պայմանը, որ պատմական գործոնը հաշվի չեն առնում, երկրորդ պայմանը, որ հայ-ադրբեջանական հակամարտության պատմության սկիզբը համարում են Սովետ Միության փլուզումը, փլուզման տարին։ Դրանից մի տարի առաջ, երկու տարի առաջ ցեղասպանություն են իրականացրել, ուրեմն ցեղասպան պետության ղեկավարին ու ցեղասպանված պետության ղեկավարին բերեք, դնեք մի սեղանի շուրջ, ասեք եկեք խաղ բանակցենք Արցախի հարց լուծենք։ Բայց իրականում փաստացի մեր կողմ իշխանությունները դրա հետ համակերպեցին եւ գնացին։ Հա։ Այսինքն հա, բոլոր ղեկավարները կարճամիտ էին այդ աստիճանի։ Դե կամ պետք է կարճամիտ ասենք, կամ դավաճան սրիկաներ ասենք, եւ ես չգիտեմ կոնկրետ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակից սկսած, փաստորեն մենք պայքարեցինք Արցախը Հայաստանի միավորելու համար, այդ վերամիավորելու համար, եւ դրա այդ պայքարի ընթացքում 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշում եղավ, հռչակագիր եղավ, որտեղ ընդգրկվեց այդ հարցը, որ Հայաստանի կազմի մեջ է։ Բայց դրանից հետո ըստ երևույթին էլ այդ Ռուսաստանի բանի պահանջով Տեր-Պետրոսյանը առաջարկեց Հայաստանի Արցախի ղեկավարներին կամ առանձին անկախանան կամ մտնեն նորից Ադրբեջանի կազմ։ Այդ եղել է հենց այդ կալցո օպերացիայի բանի ժամանակ, լավ հիշում եմ 90 թվականին, երբ իրանք իշխանության եկան եւ Ադրբեջանը շարունակում էր իր ագրեսիան, 91 թվականին Վայնասուն էին բարձրացել հրշիականները։ Եկեք Ադրբեջանի հետ բարեշենք, թե չէ ես վերջի կտոր Հայաստանն էլ կկորցնենք։ Այդ կալցո օպերացիայի ու Շահումյանի բանի դատարկելու ժամանակներ։ Դա մամուլում բանեմ հրապարակված, ես այդ փաստերը օգտագործել եմ, հոդվածով քննադատել եմ նրանց։ Դավաճանել են իրենք փաստորը մեր Ղարաբաղյան շարժումը։ Եվ այդ անջատելով դա այն սատանայական, որ ասում է բաժանիր, որ տիրես։ Արցախը անջատեցին, այդ 30 տարի ջուր էին ծեցում, բայց ամեն ինչ գնում էր այն բանին, որ պիտի Արցախը մտցնեն Ադրբեջանի կազմի։ Մի այսօր ասում են Ալմաթայի որոշումը չենց այդպես էլ կար։ Դե Ապորինի որոշումը էր, այդ փաստորը մեր երկրի ղեկավարները 4-ն էլ, չգիտեմ, կարճամիտ են, միամիտ են, թե սրիկաներ են, այդ չեմ ուզում ավելի հստակեցնեմ, բայց բոլոր դեպքերում իրենք մտել են 91 թվականի Սովետի փլուզումից հետո, մտել են կառույցների մեջ,
ապհը յա, հետո հապկը յա, չգիտեմ հիմա դրանից հետո այդ եվրոասիական տնտեսական միությունը մտել են կառույցների մեջ, որտեղ մեր ճշնամիներն են նաև։ Եվ ի՞նչ նպատակ, ի՞նչ էին ուզում լուծեն այդպես։ Ես պիտի ասեմ, որ Մինսկի խումբը, որ ձևավորվել է Արցախի հարց լուծելու համար, որ հիմնական պահանջեր դրված նաև բանի տարածքային ամբողջականության, ինքնորոշման և ուժ չկիրառելու մասին։ Հա, հիմա այդ մեր ինքնորոշման հարցը լողոզեցին, փակեցին, փաստորեն այդ հարցը լուրջ քննարկում չեղավ։ Այն դեպքում, որ 2007 թվականին ՄԱԿ-ում նոր կոնվենցիա է ընդունվել բնիկ ժողովուրդների ինքնորոշման իրավունքի մասին, բա էդ էլ կարող էինք օգտագործել։ Էդ էլ կարող էինք օգտագործել, ասել մեր ժողովուրդը բնիկ ժողովուրդ է, իսկ նրանք էլ քոչ որ ցեղ եկած ենտեղ նստել են, և նրանք ադրբեջանցի բան, իրանց ազգությունը դեռ անորոշ ինչ-որ մի բան, ադրբեջանցի կոչվել են 1937 թվականին։ Նրանք տեղի կովկասյան թաթարին կոչվել, թուրքերին կոչվել, բայց մենք, ես ինքս Արցախում ծնված, Ստեփանակերտում ծնված, մեծացած, և իմ հարազատներից, իմ տատու պապից լսել եմ, դրանց մասին թորք են ասել միշտ, դրանք թորքեր են, և հայտնի է նաև, որ Ադրբեջանի և Թուրքիայի միջև հարաբերություններում ղեկավարները Էրդողանը, Ալիևը անընդհատ ասում են մի ազգ, երկու պետություն, այսինքն իրանք այդ անընդհատ նշում են միավորում։ Հիմա եթե ասում ենք կոնվենցիան պահանջում է այդ, որ նախադրյալներ կա, որ կարող է սկսվի, պիտի դիմես միջազգային դատարան, բայց միթե հզոր նախադրյալ չի, երբ որ Ադրբեջանում կա պաշտոնական գրանցված արևմտյան Ադրբեջան կազմակերպություն, Իլհամ Ալիևը անընդհատ դրա մասին խոսում է, և մտադիրեն ադրբեջանականացնեն, և ես իրանց այդ քաղաքականությունը գնում անընդհատ դրան։ Ես միջանցքը Զանգեզուրի ես 91 թվականին եմ գրել իմ հոդվածներում, որ Ադրբեջանի ախորժակը Ղարաբաղով չի վերջանալու, Ղարաբաղ ունի ծրագիր, Ղարաբաղ, Զանգեզուր և այլն, այդ և այլնը ես նկատի ունեի մեծ Թուրանի ծրագիրը, և այն ժամանակվանից սկսած Մինսկի խմբի գործունեության հետ զուգահեռ գործում էր նաև մի այդ Թուրանի ծրագրի շուրջ համախմբված կազմակերպությունների ժողովներ, գագաթաժողովներ, որի մեջ նաև Ռուսաստանն էր։ Չէ, Ռուսաստանը չէր մտնում։ Ինքը 97 թվականին պայմանագիր կնքեց Թուրքիայի հետ Արցախյան կոնֆլիկտի լուծման շուրջ, այլընտրանքային բանը Թուրանական ծրագրում, նախ ասեմ եմ այս փաստն էլ կարևոր է, էլի, որովհետև նույնիսկ մեր պատմաբանները կամ չեն հասկանում, կամ ուղղակի էլի ինչ-որ ազդեցությունների տակ այլ գնահատականներ են տալիս։ Ադրբեջանը և Թուրքիան մեր նկատմամբ համատեղ իրականացնում են մեծ Թուրանի այդ Թուրանական ծրագիրը։ Այդ պանթուրանիզմը երկու բաղադրիչ ուներ՝ պանթուրքիզմ և պանիսլամիզմ։ Գիտաժողովներում պանում եղել է, որ ես այդ պանթուրանիզմի մասով, դե ասում են դա պանթուրքիզմն է։ Չէ, պանթուրքիզմն առանձին է, պանիսլամիզմը առանձին, և Թուրքիայի ղեկավարներից ով ինչ հակում ուներ, ինչ ուղղվածություն ուներ, պանթուրքիզմն էր առաջ քաշում, կամ պանթուրանիզմը, բանը պանիսլամիզմը, կամ էլ հիմա իրականացնում են Էրդողանը երկու ուղղությամբ աշխատում է, իսլամական պետություններ հետ, Աֆրիկայով բանով է չէ, դրանցել է ժողովներում բանում, ժողովներ առանձին կազմակերպում, բայց պանթուրքիզմի այդ ժողովներին հիմնականում Միջին Ասիայի պետություններն են, Ադրբեջանն է, և Հունգարիային էլ ընդգրկել են էլի այդ բանի մասնակցումը։ Բայց 2-3 տարին մեկ այդ ժողովները լինում էին դրանց, գագաթաժողովները, նույնիսկ այս վերջին տարիներին փաստորեն նրանք պանթուրանական ինչ-որ բանակ ստեղծելու խնդիրներ էին առաջ քաշում, բանը չէ, այսինքն այսքան բան, որ հայտնի է, և այդ իրենց պանթուրանական ծրագիրն էլ իրականացնելու համար Թուրքիան իրականացրել է միշտ իրենց արևմտյան Հայաստանում սկսած, նաև հետագայում 3 պայման առաջ քաշում հայության դեմ։ Ուստ երևույթին ոչ միայն հայության, դեղ հույները կան, բուլղարները կան, ասինքն ում նկատմամբ այդ ցեղասպանությունը իրականացնում է։ Եվ այստեղ ուղղակի իմիջայլոց ասեմ, այդ քարտեզն էլ հրապարակված կա էլի մեծ Թուրանի, որ Հայաստանի վրա է անցնում, Հայաստան չկա, դեռ բայց տարածքը ընդգրկած է։ Հիմա
երեք պայման են առաջ քաշում։ Կամ դուք պիտի ընդունեք մեր պայմանները եւ մեր հետ համատեղ հաշտ ապրեք, ինչպես ասենք այսօր թալիշները բանը նրանք ադրբեջանցի են կոչում, ադրբեջանի վերջելի մահմեդականություն են ընդունում։ Նույնը պիտի մենք անենք եւ Էրդողանը մի առիթով ինչ որ հայտարել է, որ իսկական հայերը մեր Անկարայում ապրող հայերն են։ Այսինքն որոնք արդեն ոչ մի հայկական բան չեն պարունակում իրենց մեջ, ազգությունը փոխած, հավատը փոխած եւ խաղաղ հանդիստ ապրում են այնտեղ։ Ասում եմ, պետք է կամ մեր պայմաններն ընդունեք, մեզ հետ ապրեք, բանը Ալիևը բազմաթիվ անգամներ է դա ասել։ Չեք ուզում մեր պայմաններով ապրեք, գնացեք որտեղ ուզում եք։ Գնացեք ուրիշ տեղեր ապրեք։ Այդ կամ էլ պիտի տարածքը ազատենք։ Չէ, ուրեմն ցեղասպանություն եմ իրականում, կոտորելու եմ, ջարդելու եմ։ Մեզ պետք են այդ տարածքները։ Այս երեք պայմանների առկայության դեպքում միթե հիմարություն չի, կամ չգիտեմ, դա աշխակապություն է գուցե, որ մեր երկրի ղեկավարն ասում է, նախկին ղեկավար էլի առաջին, ասում է, մենք պիտի իմանանք Ադրբեջանը մեզնից ինչ ա ուզում, այն Թուրքիան մեզնից ինչ ա ուզում, Արևմտյան երկրները կամ Ամերիկան, Ռուսաստանը ինչ են ուզում, եւ ըստ դրանց պահանջների տեսնենք որն է մեզ համար ավելի մեղ, որպես այդ կապիտուլացիայի թուղթը ստորագրենք։ Այն այդ երեք պայմանները Թուրքիա եւ Ադրբեջանի հայտնի է ինչ են ուզում։ Եվ իրանք ուրիշ ոչ մի միամտություն է այսօր արցախցիների ժողովներում են քննարկում, չգիտեմ, հայ Հայաստանիցի արցախցի հայերեն համատեղ ժողովներ անում, վերադարձի հարցեր են ուզում լուծեն։ Այդ վերադարձը գնալ ցեղասպանվել է նշանակում։ Արցախը մինչև Ադրբեջանի այդ ջերության մեջ է, մինչև չազատագրենք, ոչ մի վերադարձ պիտի չլինի։ Դա պիտի աշխատների ականջներին օգանեն, թե ղեկավարները, թե չիրեմ, դա քննարկման նյութ պիտի չդառնա։ Հայկական կողմը պիտի ասի, ցեղասպան պետության իրավասության տակ գտնող Արցախ մենք երբեք չենք մտնի։ Դա պիտի ասվի։ Արցախը պիտի ազատագրվի, դա ջերության մեջ գտնող մի բան է, մեր հայկական տարածքն է։ Եվ այստեղ հարցը բարթանում աննրանով, որ այս բլոկադայի տարիներին հասկացանք, որ արևմտյան երկրները, այդ Հաագայի դատարանը որոշումներ կայացրին, չէ՞, որ պիտի այն միջանցքը բացեն, պիտի վերջը ապահովեն ժողովրդի նորմալ Լաչինի միջանցքի, այո, միջազգային կարգավիճակ, Արցախ Հայաստան կապ։ Դե այն հայտարարությունը չեմ ասում, հա 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որտեղ Ռուսաստանը պարտավոր էր ինչ-որ ապահովել այդ Միջանսկի, չգիտեմ, ժողովրդի այդտեղ, նույնիսկ դրանից հետո բանը Պուտինը հայտարարեց, չէ՞, կապահովենք համերաշխ այնտեղ եւ բան խաղաղ ապրեք, անվտանգ բան։ Այդ տեսանք, որ նախ մեր ռազմավարական դաշնակիցը դավաճանեց մեզ, այդ պատերազմը բանը, սաղ իրանց համատեղ Ադրբեջանի հետ ծրագիր էր իրականացրել, դրա մասին էլ հայտնի փաստեր կան, չէ՞, Շոյգուն որ հայտարել է, Թուրքիայի հետ համատեղ մենք Արցախում հաջող ծրագիր ենք իրականացրել։ Այսինքն կազմակերպված իրանք մեր դեմ, և այստեղ էլ իրանք էլի ցույց են տվել թշնամական մեր նկատմամբ թշնամական վերաբերմունքը։ Բայց այսքանից հետո էլի գնալ փորձելը, չգիտեմ, ԱՊՀ-ով, ՀԱՊԿ-ով։ Պարոն Ղուլբաբյան, կարող է իրենց վախեցնում են, պարտադրում են, իրենք չափից դուրս երկչոտ են, կամ էլ մի հատ, չգիտեմ, կամ էլ կա մեծ պլան Հայաստանը ոչնչացնելու, և այդտեղ մեր իշխանությունները ինչպես միշտ եղել են գործիք։ Մենք փաստացի ձեզ հետ խոսեցինք, որ 91-92 թվականներից արդեն Տեր Պետրոսյանը տարավ մեզ դեպի փակուղի։ Դրան եկավ հաջորդ նախագահը, հաջորդ նախագահը եւ բոլոր այդ փակուղային ծրագիրը առաջ տարան։ Միգուցե իրենք բոլոր ղեկավարներն են վերշնարցունքն են ապահով։ Բոլոր ղեկավարներն էլ, փաստորեն մեր 4 բոլոր ղեկավարներն էլ Ադրբանի այդ Միսկի խմբի հետ քննարկում էին հաշվի առնելով այդ պայմանները, որ ասեցի։ Որ պատմական գործոնը հաշվի չեն առնում, բայց խիչ ես հաշվի առնում։ Եթե Ադրբեջանը ասում է, ես 18-20 թվականների իրավա հաջորդն եմ, դա պատմական գործոն չի, ոնց է Ադրբեջանին կարելի է, մենք չենք կարող ասել, բայց 18-20 թվականների Ադրբեջանը, որ ստեղծվել է, այնտեղ Արցախ չկար, Նախիջևան չկար, այդ հետո են տվել այդ բանը։ Այո, 21-ին արդեն։ Ուրեմն պատմական գործոնը հաշվի առնելու դեպքում մենք կարող ենք շատ հաջող իրականացնել այդ 2007 թվականի բնիկ ժողովրդների
ինքնորոշման իրավունքը։ Այդ իրավունքով նորից որոշենք, որ մենք Հայաստանի հետ պիտի լինենք, ուրիշ երբ հնարավոր չի։ Հայաստանն է մեր ընտանիքը ընդհանուր։ Պարոն Լուբաբյան, փաստացի, երբ որ պատմական գործոնը չեն ընդունում, թող չընդունեն։ Ամենամոտիկ պատմական իրողությունը Սումգայիթ 88 թվական նորից չներառվեց բանակցային գործընթաց։ Դուք կարծում եք դա արեմուտքի պահվածքն էր, թե եկեք նախ Հայաստանի ղեկավարության թուլությունն էր։ Ոչ թե թուլությունն էր, այլ վաճառված կարգավիճակներ։ Ինձ բազում անգամ ասել են, որ Մատրոսկայի Տիշինայից տղաները շատ փոխված եկան։ Դու նա չի ասի, որ Ռաֆայել Ղազարյանը փոխված է։ Չէ, Ռաֆայել Ղազարյանը իշխանության մեջ չմտավ։ Իշխանության մեջ մտավ Տեր Պետրոսյանը, այնտեղ հիմնական ինքնին։ Հա, դու մի երկու-երեք հոգի կարգին վիճակում մնացին, էլի, փաստորեն ես կասեի Համբարձում Գալաստյանը, որին գլուխը կերան հենց իրանք, որովհետև քաղաքապետ դառնալուց հետո նա ոստերեւութին չէր ընդարկում այնքան էլ, չի, այնտեղ շատ չեմ խորացել, մանրամասներին տեղյակ չեմ, բայց բոլոր դեպքերում սպանվեց նա։ Եվ հիմա այդ առաջին ղեկավարի օրոք, ինչքան էլ փորձեն իրեն վերագրել մեր հաղթանակ առաջի պատերազմի, այդ պատերազմը հաղթել են Մոնտեն, հաղթել են Ազգալդյանը եւ նման հերոսներ, եւ կամանդոսը այն ժամանակ կարելի ասել Սամուել Բաբայանն էլ իրեն բավականին արդարացրել այդ պատերազմը, ու հետագայում է, որ ես չեմ ընդունում իր վարքը հետագա իրա դրսևորած, բայց այս ժամանակ կատարել են հերոսական գործ, մենք էլ բանակ չենք ունեցել, այստեղ գալիս ենք, հանգում ենք կարևորագույն եզրակացությանը։ Մենք պատերազմեցինք մեզնից ավելի հզոր ռազմական տեսակետից եւ մարդկային քանակով ավելի մեծաքանակ բանակի հետ։ Չհաշված ռուս վարձկանների, հա, ռուս վարձկանները դրսից էլ գորշ գայլերը բանը այն ժամանակ էլ կային, հաստատ պայքարի մեջ մտած կային, եւ մենք հաղթեցինք։ Այստեղ առեղծվածային բանը առաջանում, էլի, ոնց եղավ, բա ո՞ւ մենք ոչ կազմավորված բանակ ունեինք, բանակը հետո ստեղծվեց, եւ այդ պատերազմը մենք հաղթեցինք։ Ունեմ բազմաթիվ փաստեր, որ այնտեղ ինչ որ վերին ուժերի միջամտություն է եղել։ Եվ այսօր եթե մենք որ կողմից էլ մոտենանք, Արցախի հարցը, Սումգայիթի հարցը բերենք Արցախի հարցի լուծման, ես իմ ելույթներում ասել եմ, ուրեմն Արցախի հարցի լուծման կա մի բանալի, Սումգայիթի հարցը միջազգային դատարան ներկայացնելն է։ Ադրբեջանը ըստ որոշ բաների, ասենք այդ ռազմական տրիբունալի 10-րդ հոդվածին համապատասխան սովետական մի աղբյուրի, ասում է, այն կազմակերպությունները, որոնք իրականացվում են ցեղասպանություն, կամ որոնց անունից իրականացվում է ցեղասպանություն, պիտի կազմալուծվեն։ Հիմա մենք պիտի այդ Սումգայիթներով, Սումգայիթի շարքով ներկայացնենք, բայց դա ստացվում է, որ ոչ միայն Սումգայիթ, այլ հայկական հարցն է, հայ դատի հարցն է, որ կապում ենք Թուրքիայի հետ, միասին ծրագիրեն իրականացնում մեզ ոչնչացնելու։ Այդ փաստերը պիտի այդ ամբողջությամբ ներկայացնենք, որ դա առանձին ինչու մի Սումգայիթի խուլիգանություն չի, նախ կազմակերպված ցեղասպանություն է, կազմակերպված տարիներ շարունակ պլանավորված, այդ հանցագործությունը պլանավորված էր նախորդ ամիսներ շարունակ, էլ զենքն էին պատրաստում, էլ հայերի ցուցակներ էին վերցնում։ Այստեղ էլ կարևոր մի բան կա, որ մեր այսօրվա քաղաքական դաշտում, գիտական դաշտում մտավորականների էլի անհեթեթ արտահայտություններ են անում, չնայած այն Լուիս Օկամպոն ասեց, որ էթնիկական զտման հարցը մի բարձրացեք, այդպիսի բան չի եղել, եւ դա որևէ իրավական բան չունի, ուժ չունի։ Իսկ Ղարաբաղի հետ, Արցախի հետ շրջափակման ժամանակ դեռ ոչ մի էթնիկական զտման հարց չի, դա ցեղասպանություն է հենց։ Այո, հիճման միջոցով ցեղասպանություն էին տանում, հիճում էին պարզապես։ Հա, հիճում էին, եւ ասենքն էս Սումգայիթի կոնվենցիայի երրորդ կետի պայմաններ են ստեղծում, որ ապրել հնարավոր չունի, թողեն գնան, եւ այդ ցեղասպանությունն է անընդհատ էթնիկ, եթե կարելի էր ինչ-որ Սումգայիթում, Բաքվում կատարված այդ հանցագործություններին նաև էթնիկական զտում որակել, բայց մեկը դրանից ավելի վեր գտնվում է
կոնվենցիան ցեղասպանության մասին դա հանցագործություն է մարդկության դեմ եւ դրանով պիտի մեր հայկական կողմը միջազգային ատյաններում բանում հարաբերությունների մտնի ես տարբեր այդ YouTube-ում կա իմ ելույթները բանը բազմաթիվ անգամներ ասել եմ Ադրբեջանի հետ բանակցությունները անիմաստ անհետեցություններ են ուղակի եւ հանցագործ պետության հետ քանից կտրված հանցագործ պետության հետ չեն նստի խաղաղ բանակցեն դա ուղղակի կամ ողորմելի վիճակում թույլ վիճակում գտնվող ղեկավարն է նման քայլի գնում կամ վաճառված ծախված դավաճանը սրիկան եւ ադրբեջանի հետ հարաբերությունները պատկերացնում եմ եւ իմ հոդվածներում գրել եմ այդ մասին կամ իմ ելույթներում YouTube-ում դրած նշված է կամ միջազգային դատարան ենք տալիս, բայց կարող է միջազգային դատարաններ կաշառված լինի, հարցը չլուծի մեր օգտին։ Ինչ որ ցույց տվեց այս վերջին տարիների այդ Հաղագայի դատարանը, որ Միջանսկի վերաբերյալ այդ Լաչինի որոշում կայացրեց, բայց ոչ մի կերպ չկարողացան իրականացնել։ Եվ այդ էլ կարևոր բանն է, որ պետք է հիշենք, այդ Եվրոմիության բարձր պաշտոնյա մեկը այդ կարծեմ Բորելներ ասում է մենք Ադրբեջանին չենք կարող պատասխանատվության ենթարկենք որովհետև Ադրբեջանի հետ ունենք միլիարդավոր դոլարների պայմանագրեր նավթային այսինքն այդ նավթային նավթի գազի բանով նրանք կաշառել են այդ Եվրոպան էլ հիմա եթե Այստեղ ուղղակի պիտի չեմ բերել բանը աղոշակը բայց բանավոր կարող եմ ասել էլի առիթով Անպայման աղոսակը կբերեք դա կասեք, անպայման։ Մենք ես վստահ եմ պարոն Ուլուբաբյան, որ ձեր գրագետ ասելիքը շատ է, խորքային ասելիքը շատ է։ Այսօր մենք կենտրոնացանք Սումգայիթ եւ կապեցինք Արցախի հետ եւ դուք շատ լավ նշեցիք, որ Սումգայիթը քան չենք դատել, Արցախի հարցը մենք չենք կարողանալ լուծել եւ շատ կարեւոր հարց բարձրացրեցիք, որ Ադրբեջանի հետ ցանկացած տիպի հարաբերություն նշանակում է կամ վաճառված են դավաճանական հոգեվիճակում են կամ այսպես երկյուղած ամուլ հոգեվիճակում են կամ մեկը կամ այլը Լավ, այդ հոգեվիճակն էլ առաջին անգամ եթերում հնչեցնեմ։ Բայց մենք ժամանակ շատ քիչ է, 2 րոպե ունենք, խնդրում եմ։ 2 րոպեում կասեմ։ Այո։ Դեռ սովետի։ Մենք այսպեսի մի բան եմ խնդրելու։ Մենք բաց թողեցինք այսօր, չհասցրեցինք ասել, ինչ է կանելու ձեր փաստաթղթերը, ցեղասպանության թանգարան ներկայացնելու, թվայնացնելու հետ կապված։ Անպայման մենք այդ գործողությունը անում ենք, եւ ոնց հետո կպայմանավորենք, անպայման կհանձնենք, անպայման։ Ոնց ենք հետամուտ լինում, որ Սումգայիթի հարցը բարձրանա հասնի միջազգային։ Դա թողնում ենք հաջորդ հաղորդման, խնդրում եմ։ Հիմա ձեր վերջին այսպես նախադասությունը շնորհակալ եմ Այդ ես ուզում եմ անպայման նշել այդ բանը աղոսակի հետ կապված Թումանյանի կյանքերի մասին, ընդհանրապես իր պատկերացումը կյանքի մասին, մի լավ ցուցաբանա շարքա ներկայացնում։ Կա տիեզերական կյանք, կա մարդկային կյանք, ազգային, պետական, դաշակարգային, կուսակցական, թայֆայական, միջև պստիկ եսը։ Տիեզերական կյանքի ճիշտելով միջև Կա նաև այս աղոշակը կազմել եմ ես եւ Էնշտեյնը այսպեսի մի բան ասում, ասում է, եթե ինչ որ համակարգի, ինչ որ մի մակարդակում խնդիր է ցակել, պիտի այդ մակարդակից մի աստիճան վեր բարձրանաս, այնտեղից այդ խնդրին նայես։ Հիմա եթե մենք ուզում ենք մեր ազգային պետական խնդիրները լուծենք, այդ մակարդակի վրա հնարավոր չի։ Այսօր մենք ճգնաժամի մեջ ենք, քաոսային վիճակը երկրում, եւ եթե ուզում ենք այդ խնդիրները լուծենք, կարող ենք օր ժամերով ներկայացնել, թե այս պատճառները որոնք են, որը հայտնվել են այսպիսի վիճակում։ Անպայման մի այլ հաղորդման ժամանակ։ Ուրեմն, եթե այդ ազգային պետական մակարդակով խնդիրներ են առաջացել եւ պիտի մի աստիճան վերբարձրանանք, տեսանք այս վերջին տարիների միջազգային հարաբերություններում բանում հասկացանք որ այդ միջազգային օրենքներն էլ չեն գործում այսօր այս խառնաշփոթ ամբողջ աշխարհը խառնաշփոթ վիճակում է այս սովետի հարձ ռուսաստանի հարձակում ուկրաինայի հետ արևմտյան այդտեղ էլի բազմաթիվ միջազգային օրենքներ են խախտում պայմանագրեր են խախտում այս տեսնում ենք որ այդ մի ազգամիջյան միջազգային բոլոր այդ կոնվենցիաները պատմաներ խախտված են ու մեր օգտին դժվար թե լուծում լինի այո ես նշում եմ հետեւյալը եթե մեր ճշնամիների կողմից մեր
շուրջը շախտա օղակը փակվելա եւ սեղ մամես մենք մի լուծում ունենք միայն դեպի վեր այդ դեպի վերը նշանակում է կա միջազգային բանը այդ մարդկության մեծ ուսուցիչների եղբայրությունը իրական գոյություն ունեցող որը պատրաստ է օգնելու իրենց պայմանները իրականացնելու դեպքում այդ ուժը որը ես 30 տարուց ավել դրա մասին խոսում եմ այդ ուժը ավելի հզոր է քան այն աշխարհի հզորները որ քաղաքական դաշտում ասում են մենք մի չակերտներում այսպես պապա պիտի ունենանք ավելի հզոր որի թևի տակ մտնենք որպեսզի այս իրավիճակում մենք չվերանանք այդ ամենա ավելի հզորը իմ կարծիքով այն եղբայրությունը որի միջոցով Ամերիկան Ամերիկա դարձավ ունեմ նամակներ Ելենա Ռերիխի որ այդ Ագնիոգա ուսմունքը որ 40 տարուց ավելա ուսումնասիրում եմ Ելենա Ռերիխը Ռուզเวลտի նամակներա գրել իրեն օգնել են այն իրանց ճգնաժամի մեջ գտնող Ամերիկան վերածվել ավելի զարգացած երկրի Պարոն Լուբաբյան շնորհակալ եմ ձեզ այս հետաքրքիր եւ այսպես խորքային զրույցի համար շատ շնորհակալ եմ սրանով վերջացնենք ես մեր ուրեմն դիտողներին ասեմ որ փորձելու ենք պարոն Ուլուբաբյանի հետ պարբերաբար հանդիպել եւ նմանատիպ հարցեր քննարկել իսկ այժմ կրկին հիշեցնեմ որ ես զրուցում էի հրապարակախոս Հրայր Ուլուբաբյանի հետ շնորհակալություն ստեցություն